Fly բարի գործական կազմակերպության հիմնական նպատակն է աջակցել կարիքի մեջ գտնվող միայնակ մայրերին, նրանց փոքրիկների համար ստեղծել լուսավոր ապագա։ Բացի սոցիալական ու ֆինանսական բազմաթիվ աջակցություններից, Fly-ը տարիներ շարունակ սեմինարներ է կազմակերպում մայրերի համար, փորձելով նրանց մեջ փոխել ամեն ինչ, սովորեցնել աշխատել, վաստակել գումար ու ինքնուրույն հոգալ երեխաների կարիքները։ Մեր դեսինքը ամբողջ հովանդակությունը խտացված է մեկ բարի մեջ, անգլերենով է, որը կոչվում է fly, այսինքն թիճ, այսինքն այդ ուրջացած վիճակից բոլոր դժվարությունները մեկտեղ դնելով թիճկի անցնելը, և արդեն մեր նշանի վրա կտեսնեք այս անունի կապավումին ինքնին աղավնի կա, և այդ աղավնին հիմնական թիճք տալու համար է։ Ամենամեծ հաջողությունը այդ լույսին, որ ուզեմ հասնել, երբ որ պիտի տեսնամ ամեն մեկ մայր, ամեն մեկ անձ ցեզմե, որ այդ թևերը ունենա և առանցին թրչի։ Այս օրերին այս ձեր կատարած միջոցառումը բավականին կարևոր է մեր զուգարան աշխարհի համար։ Խազ կազմակերպությունը գիտեք, որ հիմնվեցավ, որպեսի կանգնենք անկարողին գողքը և այդ անկարողին կարող դարձնենք։ Պետք է հրաժարվենք տանամուսներից, լավ աճի, տանամուսները ոչինչ չխնելը ճիշտ չէ։ Ձեր մեջ հավաքին դուք ձեզ հավաքին ձեր փորը, այսպես ես պետք է արժանապատիվ ապրեմ, ու կայեմ դուք։ Այսօր արդեն սեմինարն իր բարի պտուղներն է տվել Fly կազմակերպության սպիտակի շահառուների համար, եւս սկսվել են մասնագիտական դասընթացները վարսահարդարում սովորելու մասին։ Մայրերը սեմինարի ժամանակ են հայտնել ցանկություն, իսկ Fly-ն այսօր իրականության է վերածում մայրերի երազանքները։ Սեմինարը ցույց տվեց, որ պետք է ուժեղ լինի կինը, ամուր, որ աշխատասեր, որ աշխատի իր ընտանիքը, իր բալիկներին պահել, ուշ, կամքի ուշ, շատ մեծ ուշ, առաջ գնացի և հիմա էլ սովորելու եմ եկել, որպիսի աշխատեմ, իմ ընտանիքը պահեմ, շատ խորը շնորհակալություն եմ հայտնում Fly կազմակերպությանը, որ տվեց այս հնարավորությունը սովորեմ և աշխատեմ։ Ես շատ անապահով էի ապրում, ի վիճակի չէ ոչ մի բանի, երեխուն դաժե դպրոց ուղարկելու, է Fly-ը եկավ մեր տուն ամենիչով, երեխուն ապահովեց գրենականով, հագուստով, սննդով, շատ շնորհակալ ենք, և ինձ վարսավիրական պարագաներով օգնեցին, և հիմա եկել եմ վերապատրաստման, որպեսի ավելի լավ ճանաչեմ իմ գործը և աշխատեմ, լավ օգնում եմ Fly-ը, շատ շնորհակալ եմ իր ձեզանից, ձեր կազմակերպությունի տիկին Կարոլինայից, շատ-շատ շնորհակալ ենք։ Արդեն 4-րդ տարին է Fly-ը մեզ հետ է, օգնում է մեր ընտանիքներին, թե վարելիքով, թե դպրոցական պարագաներով, թե սննդով, մեր կողքին է, հիմա էլ օգնում է, աջակցում է, որպեսզի մասնագիտություն ձեռք բերենք և կարողանանք աշխատենք լավ կյանք ապահովելու համար։ Շնորհակալ ենք Fly-ի անձնակազմին։ Երամսյա դասընթացներն անցկացվում են Սպիտակի լավագույն վարսահարդարման սրահում։ Մայրերը լավ կրթություն կստանան, կապահովեն վարսահարդարման պարագաներով ու կփորձեն մենակ թրչել, ինչը Fly-ի թիմի հիմնական նպատակն է։ Ընտանիքները ծանր սոցիալական վիճակում են ապրել ու ֆինանսական միջոցներ չլինելու պատճառով չեն կարողացել մասնագիտական կրթություն ստանալ։ Այսօր Fly-ը նրանց խնդիրը լուծում է վերջնականապես։ Մայրերն այսուհետ քայլելու են ինքնուրույն,